Բարց ես, եթերում է Հայշոպ TV-ն, ձեզ հետ նորից Արտյոմն է։ Ստացել եմ ևս մի ցանրոց Էլի AliExpress-ից։ Ասեմ, որ մի ամիսը չտևեց մոտ համարա մի քիչ պակաս, մի ամսից որ ստացա այս ցանրոցը, ուրեմն իրականին այդքան տանկ չէ, մոտ 222 դոլար։ Դե ինչպես արդեն հասկացաք, արդեն ես գիտեմ ինչ է պարոնավ ցանրոցի մեջ։ Դե ինչ, պաստոր, բայց բացենք, տեսնենք ընդանուր ստուգենք պատվերը։ Ա նշեմ, որ սա այն պատվերը չէ, սա ուրիշի պատվեր է։ Զգուշորեն բացենք, չվնասենք։ Այսպես լավ է պատետավորած է, որպեսզի անվնաս հասնի մեզ։ Այնպես կարայեցիք, արդեն տեսակ, նաև սա ժամացույց է։ Ասեմ, որ գինը այդքան է թանկ չէ, ընդամենը 222 դոլար, եթե դրամի վերածենք, 1000 դրամից մի քիչ ավել կուղա։ Սև գունի, զինվորական կարելի ասել, ոճը, դե իրան նկարագրության մեջ նրա այդպես նշված։ Հա նշեմ, որ այս ժամացույցի հետ կապված նկարագրությունը կլինի տեսանյութի նկարագրության բաժնում, տեսանյութի տակ կտեսնեք, սիլկին կգցեմ։ Ինչ ասեմ, դիզայնը դուր եկավ, սա պլաստմաս է, ոնց որ դե, բայց շատ կարծր է, որակով աշխատում է։ Ուրեմն այս փոքրիկ սլակները բուտաֆորիա են ուղղակի դիզայնի համար, մնացածը աշխատում է, ուրեմն իրա ռեմենը կտորիցը ոնց որ դա, չէ, մոտիկից տեսեք, ոնց դիզայնը տուրս եկավ, համադաս գնի համար, կարելի ասել, որ շատ լավ է, գինը լրիվ համապատասխանում է իր որակին, բայց սա մի ադ չէ, մի ադ են եմ այսպես երկու ադ էի պատվիրել, էլի հենց նույն ձևի, նույն դիզայնի, տեսնենք այստեղ էլ է, սա նորմալ դե չէ, որ հետագան ես ստուգեմ ու ուղարգեմ պատվիրատուին այս ժամացույցները։ Այս ժամը ոնց որ տեսարապես կային ազետ չի աշխատում, մի գուցե էլեմենտ չկա դրանց մեջը, տեսնենք, դե չէ, չէ, գնացին ուղղակի, սա էր քաշված, ժամը տեսենք, չէ, աշխատան, լավ, հուսամ խնդիր չկա, որակը լրիվ համապատասխանում է նկարագրությանը իրա անթերի և անվնաս հասել է մեզ։ Հա իրոքից նորմալ է, գոեմ, այնպես որ խնդիր չկա, կարել է ուղարկել պատվիրատուին։ Դե ինչ ավելացնեմ, եթե ուզում եք պատվերներ կադարել Չինաստանից կամ ԱՄՆ-ից, դիմեք մեզ, մենք կօգնենք ձեզ այդ հարցում, ուրեմն մնացած հոգսերը մենք վերցնենք մեր վրա, եթե ձեր պատվերը չգա ժամանակին կամ լինի թերի, մնացած հոգսերը մենք արդեն ինչպես ասացի մենք վերցնենք մեր վրա, մենք ձեր գումարը ընդհանրապես ընդհանուր լրիվ վերադարձնենք։ Կարող եք մեզ հետևել Facebook-ում, Google Plus-ում և Adnaklassnik-ում, ինչպես նաև մեր կոնտակտային տվյալները նույնպես կլինեն նկարագրության բաժնում այս տեսանյութի տակ։ Դե ինչ, եթե ձեզ դուր եկավ, սեղմեք լայք, գրանցվեք մեր YouTube-յան ալիքին, ձեզ է դեր Հայշոպ TV-ն, իմ անունն է Արտյոմ, դեռ կհանդիպենք, հաջողություն։